Ողջույն, ես Նաիռան եմ, Excelist Training Center-ի վերլուծաբանների թիմի ներկայացուցիչներից։ Համացանցում մեր կազմակերպության կայքն է excelist.am-ը։ Այստեղ կարող եք ծանոթանալ տվյալների վերլուծության և տվյալահեն մենեջմենթի վերաբերյալ մեր դասընթացներին։ Նախորդ դասին ստեղծեցինք մեր 3 KPI քարտերը՝ Total Quantity, Total Orders և Average Items per Order։ Այս դասին արդեն կանցնենք դրանց ձևավորմանը և մեր ռիփորթի էջերի կազմակերպմանը։ Սկսենք էջերի կազմակերպումից։ Մինչ սկսելը նշեմ, որ այս տեսանյութի ընթացքում ձեզ սպասվում է Power BI դասընթացի մասնակցության հատուկ պրոմոկոդ։ Այնպես որ եղեք ուշադիր։ Նախ նայենք մեր ռիփորթի էջերին։ Լավ պրակտիկա է յուրաքանչյուր էջին տալ հստակ և հասկանալի անուն։ Մեր առաջին էջը կարող ենք անվանել Overview։ Էջի վրա աջ քլիք ենք անում, ընտրում Rename և գրում համապատասխան անունը։ Այնուհետև կարող ենք ավելացնել նոր էջ, ներքևում սեղմելով պլյուս նշանի վրա։ Օրինակ, հաջորդ էջը կարող ենք անվանել Product Analysis, իսկ մյուսը Customer and Logistics։ Սրանք պարզապես օրինակներ են։ Ձեր ռիփորթում էջերի անուններն ու քանակը կախված կլինեն այն բանից, թե ինչ վերլուծություններ եք պատրաստվում ներկայացնել։ Այսպես, երբ հաշվետվությունը մեծանա, տարբեր թեմաները կարող ենք կազմակերպել առանձին էջերում։ Այժմ մեր էջին ավելացնենք վերնագիր։ Դրա համար վերևի Insert բաժնից ընտրում ենք Text Box։ Վերևի հատվածում ավելացնում ենք տեքստային դաշտ և գրում օրինակ Sales Overview։ Այժմ մի փոքր մեծացնենք վերնագրի տեքստի չափսը։ Դրա համար նշենք տեքստը և տեքստի ձևավորման գործիքներում գտնենք Font Size կարգավորումը։ Օրինակ, կարող ենք չափսը սահմանել 24։ Կարող ենք նաև օրինակ միացնել bold-ը, որպեսզի վերնագիրն ավելի ընդգծված լինի։ Այստեղ նշված չափսն ու ձևավորումը պարզապես մեր դիզայնի օրինակներն են։ Պարտադիր չէ ընտրել հենց 24 կամ օգտագործել bold։ Կարող եք ընտրել այնպիսի չափս և ձևավորում, որը համապատասխանում է ձեր ռիփորթի ընդհանուր դիզայնին։ Այնուհետև վերնագիրը տեղադրենք էջի վերևի հատվածում, այնպես որ այն հստակ առանձնանա և համապատասխանի էջի ընդհանուր ձևավորմանը։ Հիմա մի փոքր ձևավորենք նաև մեր էջի ֆոնը։ Սեղմենք էջի որևէ դատարկ հատվածի վրա և Format Page բաժնում բացենք Canvas Background։ Այստեղ օրինակ կարող ենք ընտրել բաց մոխրագույն և Transparency-ն սահմանել 0%, որպեսզի ֆոնը լիարժեք տեսանելի լինի։ Այժմ անցնենք մեր KPI քարտերին։ Նախորդ դասում դրանք ստեղծեցինք, բայց թողեցինք սկզբնական տեսքով։ Մեր նպատակն է այնպես ձևավորել դրանք, որ հիմնական ցուցանիշը լինի քարտի ամենաակնառու մասը, և մեծ թվերը ներկայացվեն ամբողջությամբ, առանց կրճատումների։ Սկսենք Total Quantity քարտից։ Բացում ենք Format Visual բաժինը և ընտրում Callout հատվածը։ Այստեղ Apply Settings to դաշտում ընտրում ենք մեր measure-ը Total Quantity, այնուհետև բացում ենք Value ենթաբաժինը։ Display Units-ը օրինակ սահմանում ենք նրան, որպեսզի մեծ արժեքները չկրճատվեն։ Օրինակ 8367-ը կցուցադրվի ամբողջությամբ, ոչ թե 8K։ Այնուհետև Text Size-ը օրինակ սահմանում ենք 32, որպեսզի հիմնական թիվը լինի քարտի գլխավոր շեշտադրումը։ 32-ը պարզապես մեր դիզայնի օրինակն է։ Կարող եք ընտրել այլ չափս կախված քարտի չափսից և ձեր ռիփորթի ընդհանուր ձևավորումից։ Հիմա նույն կարգավորումները կիրառենք նաև մյուս երկու քարտերի վրա։ Total Orders քարտում ընտրում ենք Total Orders measure-ը և նույն կերպ Display Units-ը սահմանում նրան, իսկ Text Size-ը 32։ Նույն գործողությունը կատարում ենք նաև Average Items per Order քարտի համար։ Այսպիսով, 3 քարտերի հիմնական թվերը ցուցադրվում են նույն ձևով։ Քանի որ դեռ մեզ հետ եք, նշանակում է իսկապես ուզում եք տիրապետել Power BI-ին։ Օգտագործեք 10% զեղչի YouTube Power BI պրոմոկոդը մեր կայքում դասընթացի գրանցվելիս։
Նշեմ նաև, որ Power BI դասընթացի մանրամասներին ծանոթանալու, ինչպես նաև նախագրանցվելու համար կարող եք այցելել մեր կայք Power BI դասընթացի բաժին։ Նախագրանցվելու համար սեղմում եք նախագրանցում կոճակին, հետո սկսել, հետո լրացնում համապատասխան դաշտերը և հաստատում, որից հետո մենք կապ կհաստատենք ձեզ հետ։ Կամ կարող եք կապել մեզ հետ նշված հեռախոսահամարով։ Այժմ ձևավորենք քարտի արտաքին տեսքը։ Քանի որ ուզում ենք, որ ամբողջ վիժուալը դառնա մեկ միասնական և մաքուր քարտ, արտաքին ձևավորումն անելու ենք General tab-ից։ Բայց մինչ այդ, Visual Cards բաժնում border-ն ու background-ը դարձնում ենք off։ Այժմ անցնում ենք General tab և բացում Effects բաժինը։ Background-ը դարձնում ենք on և օրինակ կարող ենք ընտրել մաքուր սպիտակ գույն։ Այնուհետև միացնում ենք Visual Border-ը և օրինակ ընտրում ենք նուրբ մոխրագույն երանգ։ Corner Radius-ը նույնպես կարող ենք կարգավորել։ Օրինակ սահմանենք 8, որպեսզի քարտի անկյունները թեթևակի կլորացված լինեն։ Եվ վերջում Shadow-ն կարող ենք միացնել։ Օրինակ կարող ենք օգտագործել թեթև աննկատ ստվեր, որը քարտին կտա մի փոքր խորության էֆեկտ։ Եթե ցանկանում եք ավելի պարզ և հարթ տեսք, Shadow-ն կարող եք ընդհանրապես չօգտագործել։ Հիմա քարտերին ավելացնենք առանձին վերնագրեր։ Քարտի ներսում ավտոմատ ցուցադրվող մեժերի անունը կարող ենք հեռացնել և դրա փոխարեն օգտագործել քարտի առանձին վերնագիր title։ Նախ անջատում ենք category label-ը, այնուհետև անցնում ենք General, Title, միացնում title-ը և title-ի text դաշտում գրում մեր ուզած վերնագիրը, այս դեպքում Total Quantity։ Վերնագրի համար օրինակ կարող ենք ընտրել 14 չափս և միացնել bold-ը։ Նույն կերպ վերնագրեր ավելացնենք նաև մյուս երկու քարտերին Total Orders և Average Items per Order։ Այսպիսով 3 քարտերն էլ արդեն կունենան հստակ և միասնական ձևավորված վերնագրեր։ Այժմ սահմանենք մեր քարտերի չափսերը։ Քանի որ ցանկանում ենք, որ 3 KPI քարտերն ունենան նույն չափսերը, Ctrl+Ս-ը սեղմած պահելով միանգամից ընտրում ենք 3 քարտերը։ Այնուհետև անցնում ենք General Properties Size բաժին։ Մեր օրինակում height-ը սահմանում ենք 150, իսկ width-ը 300։ Այսպես 3 քարտերի չափսերը միանգամից դառնում են նույնը։ Քանի որ մեր առաջին քարտն արդեն ամբողջությամբ ձևավորված է, ուստի դրա ընդհանուր ձևավորումը կարող ենք արագ փոխանցել մյուսներին։ Ընտրում ենք Total Quantity քարտը, Home բաժնից ընտրում ենք Format Painter և սեղմում Total Orders քարտի վրա։ Նույնը կատարում ենք նաև Average Items per Order քարտի համար։ Հիմա արագ ստուգենք նաև քարտերի անհատական կարգավորումները։ Տեսնում ենք, որ Format Painter օգտագործելուց հետո դրանք որոշակիորեն խախտվել են, վերադարձել են նախկին վիճակին։ Օրինակ, Display Units-ը դարձել է Auto, Value Text Size-ը դարձել է 24, իսկ քարտի վերնագրի կարգավորումները նույնպես փոխվել են։ Ուստի դրանք նորից կարգավորում ենք։ Այսպիսով Format Painter-ով փոխանցեցինք ընդհանուր ձևավորումը, իսկ այն կարգավորումները, որոնք պետք է տարբեր լինեն յուրաքանչյուր քարտերի համար, վերջում ճշտեցինք առանձին։ Այժմ, երբ 3 քարտերն արդեն ունեն նույն ձևավորումն ու չափսերը, վերջնական դասավորենք դրանք edge-ի վրա։ Ընտրում ենք 3 քարտերը, սեղմած պահելով Ctrl+Ս-ը։ Վերևի Format բաժնում բացում ենք Align գործիքը և ընտրում Align Top, որպեսզի քարտերի վերևի եզրերը լինեն նույն մակարդակի վրա։ Այնուհետև կրկին բացում ենք Align և ընտրում Distribute Horizontally, որպեսզի քարտերի միջև եղած տարածությունները լինեն հավասար։ Այսպիսով, մեր 3 KPI քարտերն ունեն միասնական ձևավորում, նույն չափսերը, հստակ վերնագրեր և հիմնական ցուցանիշների նույնատիպ ցուցադրում։
Այս դասում նաև կազմակերպեցինք ռիփորթի էջերը, ավելացրինք էջի վերնագիր և ձևավորեցինք էջի ֆոնը։ Հիշեցնեմ, որ մեր ընտրած գույները, տառաչափերը, corner radius-ը, shadow-ն և քարտերի չափսերը դիզայնի օրինակներ են, այլ ոչ պարտադիր արժեքներ։ Կարևորն այն է, որ վերջնական ձևավորումը լինի մաքուր, ընթեռնելի և միասնական։ Հաջորդ տեսանյութում արդեն կանցնենք նոր վիժուալների ստեղծմանը և մեր ռիփորթը կսկսենք ավելի տեղեկատվական դարձնել։ Շնորհակալություն, որ դիտեցիք տեսանյութը։ Հետևեք մեր ալիքին և դիտեք մեր մյուս հոլովակները ևս։